Սովորում ենք ուզբեկերեն։ Դասի թեման է խոհարարական գործ։ تیارlamak. Պատրաստել, Pişirmek. եփել, Kesmek. կտրել, Maydalamak. մանրացնել, Tılımlamak. շրտատել, Arçmak. կեղևազրկել, Yumak. լվանալ, Çaymak. ողողել, Kurutmak. չորացնել, Kaynatmak. եռացնել, Kavurmak. տապակել, Peçte pişirmek. թխել, Grill kılmak. գրիլանել, Bukta pişirmek. շոգեխաշել, Aralaştırmak. խառնել, Karıştırmak. խառնել իրար, Kuymak. լցնել, Kaşmak. ավելացնել, Isıtmak. տաքացնել, Soğutmak. սառեցնել, Tartmak. մատուցել, Tatip karmak. համտեսել, Ziravarlamak. համեմել, Suzmak. կամել, Yapmak. ծածկել, Tartmak. Kaşmak. Tılımlamak. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը, անցեք flashcards.lunatokt.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։